Vartananc, Vartananc, Hishatakutyan, Or, vor anțial hingșapti, Orner. Evaisor, patgame, ierku masic, kazmeci, nach Vartananc, patmuciună zespidi patmem, vorice to, hokhevor, paterazm, vorovete, aistoni, hishatakutyune, mek napatakuni, vorpisi Christonianeres, imanank vor meng paterazmi mecheng, Եվ վարդանանց պատերազմը մեզ գալիս է որոշ դասեր սովորեցնելու մեր հավատքի, արժեքի և ընդհանրապես ինչ գնով է այս հավատքը մեր նախահայրերից, մեր եկեղեցու պատմության էջերով, մինչև մեզ հասել Աստծո խոսքը, հավատքը և մենք էլ մեր հերթին պիտի պահենք այդ ջահը և փոխանցենք հաջորդ սերունդներին. Այս նկարի մասին նախ որ ձեր առջև է սա գորգանկար է, Գրիգոր Խանջյանի գործն է, որ 1983 թվականին Վազգեն առաջին կաթողիկոսի խնդրանքով և նրա առաջարկով պատրաստվեց, նրանք ովքեր Էջմիածին այցելել են և թանգարանի մասը, վստահ եմ այս գորգանկարը կարող եք տեսնել, ուր խտացված հայ ժողովուրդն է մեկ նկարի մեջ, ճիշտ է Վարդանանք, Վարդանանց պատերազմի կարծես ճակատամարտն է, բայց ամեն մի դրվակ այնտեղ ինչ-որ բան է նշանակում և մեկին կա փոքրիկ երեխան իր ձեռքը, որ Հայաստանն է նկարագրել, թե ինչպես Հայաստանը այդ փոքրիկ մանուկի պես պիտի մեծանա և առաջ պիտի գնա։ Պատմությունը գրված է պատմավեպի մեջ, որը Դերենիկ Դեմիրճյանն է գրել։ Դերենիկ Դեմիրճյանը 1944 թվականին, երբ որ երկրորդ համաշխարհային պատերազմն էր, հայ զինվորներին ոգին բարձրացնելու համար և վախը, որպիսի նրանց չընկրկի, ուրեմն փորձեց մի գիրք գրել երկար մտածելուց հետո, վերցրեց պատմական այս դրվակը, որ արդեն գոյություն ուներ, օգտվելով երկու գրքերից, Եղիշեի Վարդանի ու Հայոց պատերազմի մասին գրքից և Ղազար Փարպեցու պատմության երկրորդ դրվակից, գրեց մի վեպ, որի անունը դրեց Վարդանանք։ Այսինքն կար արդեն պատմությունը, պատմական փաստերը կային, բայց հիմա վեպի և մանրամասնության տեսքով մեզ ներկայացվեց։ Այնտեղ ամբողջ հայ ժողովուրդն է նոր քրիստոնեացած, որտև 4-րդ և 5-րդ դարերի մասին է խոսքը, ավարարի ճակատամարտ արդեն 451 թվականին, երբ որ դեռ նոր հայ ժողովուրդը քրիստոնյա էր դարձել, պետականորեն հրճակել էր քրիստոնեությունը իր կրոնը, Էջմիածինն էր արդեն կառուցվում, 303 թվականին տեսիլքն էր տեսել Գրիգոր Լուսավորիչը, և մոտ 100 տարի էր անցել, երևակայեք, և Սատանան չէր կարող բնականաբար հանգիստ նստել, ուր որ առաջընթաց կա, ուր որ լույս կա, պտուղ կա, Սատանան այնտեղ իր հզոր հարձակումը պիտի աներ։ Պատմավեպի մեջ շատ անուններ կան, բայց մի քանի հատ ուզում եմ ընդգծեմ, անշուշտ առաջինը Սպարապետ Վարդան Մամիկոնյանն է, որի մայրը Սահականուշը աղջիկն էր Սահակ Պարթև կաթողիկոսի։ Երևակայեք ինչ դաստիարակությամբ և ինչ հավատքի ներարկումով պիտի կանգներ Վարդանը իր հավատքի համար։ 449 թվականին Արտաշատում ժողով է գումարվում, թե ինչպես պիտի կարողանան Սասանյան Պարսկաստանի կողմից եկած մարտահրավերներին դեմ կանգնել, ուր նաև շատ հոգևորականներ ուղակի զինվոր դարձած մասնակցում են և ասում են, որ մենք պատրաստ ենք և եթե պետք լինի ճակատամարտ էլ դուրս կգանք, հայտնի հոգևորականներ կան Եզնիկ Կողբացին, Եղիշեն, Ղևոնդ Երեցը, որ ուղակի մասնակցեց ճակատամարտին, նաև ներկա էր Հովսեփ Ա. Հողոմեցի կաթողիկոսը, որը Մեսրոպ Մաշտոցի աշակերտներից էր, որը հետագայում նաև նահատակվեց Ղևոնդյանների հետ։ Պատմավեպի մեջ կա նաև դավաճան, ով է անունը, հիշում եք, Վասակ Սյունեցին կամ Վասակ Մամիկոնյանը, որին մարսպան էր նշանակել Հասկերտ երկրորդը, որտև Հայաստանը արշակունիների թագավորությունը ուներ և Հասկերտը վերացրեց այդ թագավորությունը և մարզերի բաժանեց, և մարսպան նշանակեց Վասակին, Վասակ Սյունեցուն, որի ձեռքով էլ գործ ուներ անելու։ Ուրեմն հետևյալն է պատմությունը։ Սասանյան Պարսկաստան
հասկերտ երկրորդ 428 թվականին կործանելով հայ արշակունիների թակավորությունը Հայաստանը վերածում է պարսկական մարզպանության վասակին էլ նշանակում է մարզպան 441 թվականին հետո ուզում է հայ ժողովրդին բռնի կրոնափոխել քրիստոնեությունից հրաժարվեն եւ զրադաշտություն կրակապաշտություն ընդունեն Տիզբոն է կանչում հայերին, որպիսի գան հայ նախարարներին, Վարդան Մամիկոնյանին եւ իր այս հրամանը կատարեն, բայց նրանք տեսնելով, որ եթե հիմա հրաժարվեն, բոլորն էլ կմահանան, ժողովուրդը կմնա առանց առաջնորդների, առանց իրենց ապստամբության հանողների, առերես ուրանում են քրիստոնեությունը։ Եկար քննարկումներ եղել, որ սա ճիշտ է, սխալ է, Մի անգամ մի տեսանկյուն լսեցի, որ ասում էր, քանի որ ուրացան նույնիսկ առերես եւ չվստահեցին, որ Աստված կարող է ժողովրդին հանել, դրա համար էլ իրենց արյունով ավարայրի դաշտում վճարեցին այդ առերեսում ուրացումը։ Բայց ինչ որ է, դիվանագիտական քայլ արեցին եւ ասեցին, որ մենք ուրանում ենք։ Անշուշտ հասկերտը չհավատաց սրան, ուղարկեց նրանց, որպեսզի գան Եվ նրանց այդ գունդ դրեց եւ 700 մոգեր դրեց զրադաշտության, որ պիտի գային այդ 700 մոգերը փոխեին քրիստոնեացած հայերին, եւ իր մոտ պահեց պատանդներ, նրանցից բդեշ աշուշային, որ առաջնորդ մեկն էր, եւ վասակ սյունեցու երկու որդիներին, բապկենին ու ներսեսին։ Իր մոտ պահեց, որ եթե ինչ որ բան իր ուզածով չգնար, արդեն պատանդները իր ձերքում են, ահա թե ինչու վասակը չկարողացավ իր զավակների պատան դինելու պարագայում անել այն ինչ որ արեց Վարդանը։ Եվ հայ ժողովուրդը Վարդան Մամիկոնյանի գլխավորությամբ 451 թվականին մայիսի 26-ին ավարայր դաշտում Տղմուտ գետի ափին ճակատամարտի բռնվեց պարսիկների հետ անհամեմատ կռիվ էր Պարսիկները շատ-շատ ավելի էին թվականակով եւ ավելի զինված էին, նաեւ դու գիտեք, որ փղեր ունեին, որոնք այդ օրվա տանկերն էին թերևս, եւ այդ փղերն էլ ասում են, որ հարբած էին մի մասը, որ ջարդելով գնային եւ ոտքի տակը չնայեն։ Ճակատամարտ եղավ, զոհեր եղան, հազարավոր մարդիկ մեռան, 1036 հոգի հայերի կողմից նահատակվեցին, 3544 հոգի էլ պարսիկների կողմից Ոչ ոք չհաղթեց այս պատերազմի մեջ, արյուն թափվեց այս պատերազմի մեջ, բայց այս պատերազմը մնաց հայոց պատմության մեջ վասն հավատի և վասն հայրենյաց պատերազմ, որ մենք մեր հավատքի և մեր հայրենիքի համար կանգնեցինք և այս պատերազմի հաղթանակը որակավորվեց բարոյական և հոգևոր հաղթանակ հայերի կողմից, ինչպես Վարդան էր ասել քրիստոնեությունը, Հակուստ չի, որ հանենք եւ զրադաշտությունը հակնենք։ Հետագայում շատ գրություններ գրվեց, շատ գործեր եղան, օրինակ Եզնիկ Կողբացին փառավոր գրականություններ է գրել, բացատրելով, թե քրիստոնեության վեհությունը ինչն է, ինչու քրիստոնեությունը ճիշտ է, եւ իր այդ գրքերի մեջ շատ հստակ ցույց է տալիս, որ այդ օրվա աստվածաշնչի տեսությունը, գիտությունը լավ մարսել էին հայերը։ Հենց այնպես քրիստոնեությունը միայն խաչի սիմվոլ կամ արևմուտքից կամ հրեաներից եկած մի կրոն չէր իրենց համար, լավ գիտեին Աստծո խոսքը եւ լավ էին ճանաչել, թե ով էր Աստված։ Անշուշտ սա անցյալի պատմություն է։ Ներկայիս Պարսկաստանը բավականին բարեկամ է Հայաստանին։ Ես երեք չէ առաջի օրը մի շուկա այցելեցի, որ մի եղբայր նկարներ էր բաժանում հոգևոր համարներով, Նոր ջուղայի շատ հետաքրքիր է եկեղեցիները վանքերը հայկական Պարսկաստանի, որոնց մեջ յուղաներկով նկարներ կան ամբողջ աստվածաշունչը նկարագրված։ Ես նախանձով նայեցի, ասեցի, այս գանձը հարստություն ինչու Պարսկաստանում է եւ Հայաստանում չի, եւ ուրախացա, որ Պարսկաստանում լինելով հանդերձ պահպանված է, տեսնում եք այսօր եւ անցյալը շատ տարբեր է։ Հոգևոր պատերազմ։ Արդյոք մենք քրիստոնյաներս որպես խաղաղ ժողովուրդ, Հիսուսը որպես խաղաղության իշխան, մենք պատերազմից պետք է խոսենք, մենք ինչ գործ ունենք պատերազմի հետ, ցավոք սրտի ձեզ պիտի ասեմ, որ պատերազմը շարունակվում է հոգևոր,
որը վերարտադրում է նաև ֆիզիկական պատերազմ։ Որտեղից են ատելությունները, որտեղից են նախանձները, որտեղից են մարդասպանությունները, այս բոլորը գալիս են հոգևոր պատերազմից և ի վերջո վերածվում են ֆիզիկական պատերազմի ատելության և իրար ոչնչացնելու։ Բայց մեր պատերազմը բարի պատերազմ է։ Պողոս Առաքյալը 2 Տիմոթեոս 4:7-ի մեջ ասում է. «Բարի պատերազմը պատերազմեցի, ընթացքը կատարեցի և հավատքս պահեցի»։ Այս է մեր պատերազմը. Ընթացքը կատարել, բարի պատերազմը պատերազմել և արդյունքում ինչ ունենալ, հավատքս պահեցի, որով և երկինքը կարող եմ ես ժառանգել։ Եփեսացիս 6:12-ի մեջ Առաքյալն ասում է. «Մեր պատերազմը մարմնի և արյան հետ չի, այլ իշխանությունների հետ, պետությունների հետ, այս խավար աշխարհի տիրակալների հետ և երկնքի տակ եղող չար ոգիների հետ»։ Շատ հստակ Աստծո խոսքը մեզ ասում է, որ մեր առջև չար ուժեր կան, նույնիսկ նրանք պետությունների պես, տիրակալությունների, իշխանությունների պես այս օդի մեջ են, որ մեզ հետ պատերազմում են, ուրեմն մենք կռվի մեջ ենք։ Եվ դժվարություն այն է, որ անտեսանելի թշնամու հետ կռվում ենք։ Բայց մի անհանգստացեք, ես ցույց եմ տալու, թե ով է մեր թշնամին ամբողջությամբ։ Ուրիշ մի համար 2 Կորինթացի 10:4, «Որովհետև մեր զինվորության զենքերը մարմնավոր չեն»։ Չենք կարող այս խավար իշխանության հետ մարմնավոր զենքերով կռվել, չենք կարող։ Մեր զենքը աստուծմով զորավոր բերդեր քանդելու, խորուրդներ քանդելու և ամեն բարձրություն, որ գոռազանում է Աստծո գիտության դեմ և գերի ենք բռնում ամեն միտք Քրիստոսին հնազանդեցնելու համար։ Ինչ ենք անում, մենք ճակատամարտ ենք տալիս, որպեսզի բոլոր գոռոզացած մտքերը գերի բերենք Աստծո առջև։ Ինչպես? Ոչ թե մարմնավոր զենքերով, ապա Աստծո խոսքը օգտագործելով, սուտ և փուչ դատար գոռոզությունները, հպարտությունները խոնարեցնելու Աստծո առջև։ Ո՞վ է մեր թշնամին։ Որևէ պատերազմող երկիր իր խնդիրն է իր թշնամուն լավ ճանաչել։ Եթե թշնամուն լավ չես ճանաչում, շատ վտանգավոր է։ Մեր թշնամին ցավոք սրտի անցյալի ծածկող քերով բեր, հրեշտակապետ էր։ Եզեկել 28:14-ն ասում է, որ այս ծածկող քերով բեն Աստծո դրախտի մեջ էր, երկչախումբն էր առաջնորդում։ Այս ծածկող քերով բեն այնպիսի գեղեցկություն ուներ, որ մի օր ինքը իր գեղեցկության և իր ճոխության վրա հիացավ, հպարտացավ և ընկավ իր այդ դիրքից։ Բայց եթե միայն այսքանը, շատ բան պիտի չկարողանայինք իմանալ այս թշնամու մասին։ Աստվածաշունչը մեզ ներկայացնում է, թե ով է այս թշնամին։ Անունները պիտի տամ, որպեսզի պատկերացնենք և զգուշանանք։ Սատանա է նրա անունը։ Սատանա բառը նշանակում է հակառակորդ։ Ում հակառակորդն է, նախ արարչի և հետո բոլոր նրանց, ովքեր Աստծո կամքը սիրում և փնտրում են։ Հակառակորդ է, ինչ որ անես, քո հակառակը պիտի ինքը անի։ Համարները պիտի չասեմ, որպեսզի ժամանակ խնայեմ։ Արուսիակն է, ծագող արեգակը, ես այդ 14-րդ գլխի մեջ։ Այսինքն այնքան փառավոր և այնքան գեղեցիկ ու այնքան իմաստությամբ էր ստեղծված, որ երևակայեք մենք մարդիկս իր առջև ոչինչ կարող ենք համարվել։ Այդ առաջվա օձն է, մեծ վիշապը, հայտնություն 12:9-ի մեջ, որ մեր նախամորը Եվային խափեց։ Թե ինչպես կարողացավ այդ օձը իր հատուկ կախարդանքով խափել, նույնն է մինչև այսօր։ Գիտեք, օձերի ամենաուժեղ զենքը, դու գիտեք ինչն է։ Օձերը կարող են հիպնոզ անել, հիպնոզ գիտեք ինչ է։ Օձը կարող է հիպնոզել իր դիմաց եղած թռչունը, զոհը, և այդ թռչունը առանց հասկանալու հիպնոզի միջոցով կարող է գալ և մտնել օձի բերանը։ Մինչև այսօր նույն մեթոդն է անում Սատանան, որպեսզի քո բանականությունը անջատի և չկարողանաս դիմադրել։ Բանսարկուն է,
չեղած բաներ սարքող արտադրող մեքենան է մարդասպան է այս թշնամին ստի հայրն է ինքն է սուտը ծնել եւ իրենից է սուտ այսօր բխում չորս կողմը փորձիչն է այս թշնամին քեզ փորձում է որպեսզի քո թույլ տեղերդ գտնելով քեզ վայր նետի չարն է այս թշնամին չար երբ որ ասում ենք մեր վատն է ուզում եւ որևէ օգուտ չեն կարող իրենից ակնկալել այս օթի իշխանն է Եփեսացից երկրորդ գլուխ այս օթի իշխանը փաստորեն մեր թշնամին է եւ այդ օթի իշխանը պետք է մի օր այդ օթից էլ վրընդվի այս աշխարհի իշխանն է Հովանու 14:30 մեր Տերն ասեց այս աշխարհի իշխանը պիտի գա Եվ զարմանալի չի մեզ համար, որտեղ այսօրվա աշխարհի ընթացքը, այսօրվա աշխարհի ճահիճը ենթադրում էր արդեն, որ այսպիսի մեկն է իր առաջնորդը։ Այս աշխարհի աստվածն է փոքրատառով։ Մարդիկ պաշտում են այս աշխարհը հենց այս աստծուն, որը իրենց ժամանակավոր հաջողություն կարող է տալ, ժամանակավոր հաղթանակ կարող է տալ, ժամանակավոր զվարճություն եւ հաճույք կարող է տալ, եւ որպես աստված շատերը անունը իմանալով կամ չիմանալով պաշտամունքի առարկա են դարձել։ Բեղզե բուղն է, ճանջերի արքան, ինչպես Հիսուսն ասեց Մատթեոս 10-րդ գլխի մեջ։ Ուժը նրա մեջ է, որ կարող է կերպարանափոխվել այս թշնամին։ Եթե Սատանան կոտոշներով եւ սև շորերով գա, բոլորս էլ կասենք, որ հեռու մնա մեզանից։ Երկրորդ Կորինթացից 11:14-ն ասում է, որ այս թշնամին ճերմակ հրեշտակի տեսքով կարող է գալ եւ խափել։ Բարեկամի երեսով կարող է երևալ։ Հարազատի դերով կարող է մոտենալ, բայց իր ներսը թշնամին է։ Ինչպես մեր Տերը ուրիշ անգամ ասեց, շատեր գառան մորթիով ներսից հափշտակող գայլեր են։ Եվ վերջապես այս թշնամին առյուծի նման մռնչալով մեր չորս կողմն է պատտվում։ Զգացել եք թե չէ։ Հանգիստ չեք, որովհետև գիտեք, որ ձեր չորս կողմը թշնամի կա։ Ինչ էլ որ անեք, ամենալավ բան անեք, Հիսուսին հավասար գործեր անեք, նորից իմացեք, որ մռնչալով Սատանան ձեր չորս կողմը շուռ է գալիս, որպեսի կուլտա ձեզ։ Սա մեր թշնամին է։ Բայց գիտեք, եթե ես միայն ներկայացնեմ, ով է մեր թշնամին, մի քիչ կդժվարանայինք։ Այս թշնամին ունի ռազմավարություն, եւ ձեզ պիտի ծանոթացնեմ, ինչպես է գործում Սատանան։ Պիտի տեսնեք, ինչ զենքեր է օգտագործում, որպեսի կարողանանք դիմադրել։ Առաջին, կերպարանափոխվում է լուսո հրեշտակի, բարեկամի, հարազատի, եւ դու չես կարողանում արևս տարբերել, սա թշնամի է քեզ, սա հարազատ է քեզ, խոսքերը լավն են, բայց գիտենք, որ Սատանան միշտ գալիս է սպանելու եւ կործանելու։ Իր հաջորդ ռազմավարությունը սուտ փիլիսոփայություն և կրոններ արտադրելն է Պողոսացից 2:8 եւ 18 Սուտ փիլիսոփայություններ, փուչ փիլիսոփայություններ, որ մարդկանց սովորության պես են։ Եվ այսօր, եթե մենք տարիքներս առել ենք, բայց բուհում սովորող երիտասարդները կասեն, ինչ է սովորեցում իրենց։ Նոր փիլիսոփայություններ, նոր տեսություններ, չիմացած բաները ապացուցում են իբր թե Եվ նույնիսկ Աստծո խոսքը եւ ավետարանը համարում են շատ հետամնաց, շատ պապիկների, տատիկների գիր, քրիստոնեությունը այդքան էլ աստվածային մի բան չի, սա հրեական, Հիսուսի կողմից, աշակերտների կողմից, երբեմն էլ աղավաղելով մեզ են ներկայացնում, որպես իրենց սուտ փիլիսոփայությունը առաջ տանեն եւ սուտ կրոններ։ Այսօր կրոնները իշխում են աշխարհը։ Դուք նայեք, կարծես թե մարդիկ այլևս անկրոն են, բայց այդպես չի։ Երկիր մոլորակի մեծ մասը բնակչությամբ դեռ կրոնի կապված է ինչ որ ձևով։ Սուտ վարդապետություն, սուտ մարգարե է մեջտեղ բերում, Ատիմոթեոս 4:1-ը, եւ վարդապետություններ է մեջտեղ բերում։ Սա վտանգավոր է։ Չի ասում ես քրիստոնյա չեմ, ես էլ եկեղեցի եմ, ես էլ աստվածաշունչ եմ կարդում,
Ես էլ աստվածաշունչն եմ ուսումնասիրում, բայց աստվածաշնչի մեջ տեսեք, այստեղ մի կետ կա, որ դուք ճիշտ չեք հասկացել։ Եվ սկսում է վարդապետությամբ իր ռազմավարությունը գործադրել։ Ինչ է սուտ վարդապետություն։ Բացատրեմ, որպեսզի իմանաք։ Այս գիրքը գրվել է, որպեսզի մենք ճանաչենք, որ Հիսուսը Աստծո որդին է։ Այս գիրքը գրվել է, որպեսզի մենք հասկանանք, որ մարդը պարզ հավատքով Քրիստոսի բերած ձրի փրկությամբ և նրա արյունով լվացվելով արժանանում է հավիտենական կյանքի։ Այս գիրքը գրվել է ոչ թե որ մենք մաթեմատիկական, ֆիզիկական ուղեղներով մտնենք և եթե լավ չհասկանանք, մեր փրկությունը կորցնենք, ոչ, թեև Աստվածաշունչը անհուն պաշար է ամեն առումով, բայց մի բան լավ իմացեք, փրկվում են պարզ հավատքով և Հիսուսին վստահելով։ Եթե մեկը կասկածի տակ կդնի հենց սա, որ միայն հավատալով Հիսուսին, միայն պարզ Հիսուսին ընդունելով, խոստովանելով, չի լինի մեղքերի թողություն, դա հնարավոր չի, ուրիշ բաներ պիտի անես, սա սուտ վարդապետություն է։ Գաղատացիներին առաքյալն ասում է, այդ ինչպես եղավ, որ մի անգամից թողեցիք այդ առաջվա ձեր ընթացքը, ձեր ավետարանը և ուրիշ բաների եք ականջ կախում։ Ինչ էին ասում, միայն հավատալը պետք չի, պետք է նաև թլպատվեք, հրեական օրենքներ պիտի պատմեք։ Այսօրվա նոր վարդապետությունները ավելի մասնագիտացված են։ Մի համար են բռնում, մի նախադասություն են բռնում, որը շեշտելով մնացածը ավերում և փչացնում են։ Մենք գիտենք, որ Աստված սեր է, Աստված ողորմած է, Աստված փրկիչ է, Աստված հայր է, Աստված բարեկամ է, նաև Աստված դատավոր է, արդար է, իշխան է, այս բոլորը Աստված է, բայց եթե դրանցից մեկը մենք բռնենք և մյուսները անտեսենք, մենք ծայրահեղության կգնանք։ Աշոտ եղբոր երեսին քիթ կա, բայց Աշոտ եղբոր երեսը միայն քիթ չի, աչք ունի, ականջ ունի, մազ ունի, բերան ունի, ծուր վարդապետություն այս է, մի տեղ կետի վրա մատը դնել, շեշտել և մյուսները մերժել, որը սխալ է։ Սա սատանայի ռազմավարությունն է։ Շատ վարդապետություններ, հեչ վարդապետություններ չեն, փիլիսոփայություն են։ Այս ինչ հեղինակը այսպես է բացատրել, այն ինչ հեղինակը այնպես է բացատրել։ Եթե դա միայն Աստծո խոսքի գեղեցկությունը տեսնելու համար է, լավ է, բայց եթե դրանք զենքեր են ուրիշներին սպանելու, եկեղեցի բաժանելու, դրանք զենքեր են ուրիշներին դժող կուղարկելու, սա արդեն ուրիշ հարցություն է։ Հաջորդ իր ռազմավարությունը՝ սուտ հրաշքներ և նշաններ։ Երկրորդ Թեսաղոնիկեցիս, երկրորդ գլուխ, 9 համար։ Ուզում եմ կարդամ, թեև այս համարները ձեր աչքի առջև դուք տեսնում եք բոլորդ, բայց մի քանի հատը կարդանք տեսնենք ինչ է այստեղ գրված։ Երկրորդ Թեսաղոնիկեցիս, երկրորդ գլուխ և 9 համարը պետք է մենք կարողանանք կարդալ։ Երկրորդ Թեսաղոնիկեցիս, երկրորդ գլուխ, 9 և 10 համարները։ Անօրենի գալը սատանային ազդեցությունովն է բոլոր զորությունով և նշաններով ու սուտ հրաշքներով և կորսվածներուն վրա անիրավության բոլոր խաբեությունովը, քանի որ նրանք ճշմարտության սերը չընդունեցին, որ փրկվեն, անոր համար էլ Աստված պիտի ղրկեն նրանց զորավոր մի մոլորություն, որ ստության հավատան, սուտ հրաշք և սուտ նշաններ։ Մարդը շատ հետաքրքրասեր է, նոր մի բան, երբ որ կա կամ աչքը շլացնող մի բան, մենք հետաքրքրվում ենք, արդեն Եվան մեղքի մեջ ընկավ հետաքրքրասիրությունից, տեսնեմ այդ ինչ պտուղ է, այդ պտուղ ինչու Աստված արգելեց, հլը մոտիկից նայեմ, միած շոշափեմ, ձերտամ, հոտը տեսնեմ այդ պտուղի, հետաքրքրություն, հետաքրքրություն և իրեն արգելված սահմանը անցավ և հետաքրքրությունը մեղքի վերաճեց։ Հաջորդ զենքը սատանայի կախարդությունն է։ Երկրորդ օրինաց 18:9-ից և 13 համարների մեջ շատ հստակ ասում է, որ կախարդությունը մեղք է։ Ինչ է կախարդությունը։ Չար ուժերի ազդեցությամբ դիմացինին թելադրել և դիմացինին ուղել քո ուզածդ։ Կախարդներ այսօր կան, և կախարդությունը զորավոր ուժ է։
Եվ այսօր կախարդությունը ցավոք սրտի պիտի ասեմ, մի զարմացեք, լուրջ զենք է օգտագործում նույնիսկ քաղաքական գործիչների կողմից իրենց ընտրության արշավները կատարելու։ Շատ ապրանքներ իրենց գովազդի մեջ կախարդություններ են օգտագործում, որպեսզի դիմացինին կարողանան թելադրել իրենց ուզածը։ Եվ սա սատանայի զենքերից մեկն է։ Մի անգամ մեկը մեքենան նստեցի, նալ էր դրել, նալ գիտեք ինչ է, նալ։ Ուրիշ մեկի մեքենան փուշ տեսա, եւ տարբեր այսպիսի բան, ասի ինչ ես դրել, որ փորձանքից շարից հեռու լինեմ։ Ուրեմն ինչպես պիտի լինես, այս նալը իր վրա պիտի վերցնի։ Ուրեմն իր հավատքը կապել է ինչին, նալին։ Սա մեղք է, սա կռապաշտություն է, սա կախարդության հավատալ է։ Հաջորդ զենքը լսեք, այս ռազմավարությունը շատ պիտի զարմացնի ձեզ։ Նորաձևություն։ Այս աշխարհի սովորություններով էիք առաջնորդվում, ասում է, մեղքերի մեջ մեռած էիք, Եփեսացիս երկրորդ գլուխ առաջինից երեք համարներ։ Եվ այս օդի իշխանի ուզածն էիք կատարում, աշխարհի սովորությունների պես էիք գնում։ Աշխարհը սովորություններ ունի, այդ սովորությունները ամեն անգամ փոխում են, նորովի է մեզ տալիս, և առաջ են գալիս նորաձևություններ, մոդա, fashion, նորաձևություն։ Գիտեք, նորաձևությունը լավ բան է, եթե հարմարավետության, ավելի էժանով ավելի լավ բան ունենալու ետևից է, եղած ավելի գեղեցիկ ներկայացնելու ետևից է, բայց շատ անգամ, դու գիտեք ինձանից լավ, նորաձևությունը ավելի մեզ տանում է սահմանից և չափից դուրս գալու, մեղքի հետ այլևս խնամիանալու։ Նորաձևությունը շատ անգամ գալիս է մեզ ասելու, որ այլևս նոր կերպով պիտի ապրենք, նոր դարաշրջանում պիտի ապրենք, նոր ձևերով պիտի ապրենք, և այդ նոր ձևերը ցավոք սրտի հոգևոր ձևեր չեն։ Զգուշ լինենք սատանայի այս ռազմավարությունից էլ։ Ուրիշ մի ռազմավարություն ունի, սատանան ֆիզիկական և նյութական վնասներ կարող է տալ, այս մեկը լսեք։ Հոբի պատմությունը մեզ սա է ասում, հոբին ֆիզիկական, առողջական վնաս տվեց և նաև նյութական վնաս տվեց, իր ամբողջ ունեցածը փչացրեց, անշուշտ Աստծո թույլատվությամբ։ Ուգասի ավետարանի 13-րդ գլխի մեջ, 16-ից 18 համարների մեջ, Հիսուսը մի կնոջ բժշկեց, հիշում եք, որի մեջքը հիվանդ էր շաբաթ օրով, և հրեաները դատեցին, քննադատեցին Հիսուսին, և Հիսուսն ասեց, ձեզանից որ մեկի եզը, եթե ընկնի շաբաթ օրը փոսի մեջ, չէ քանի։ Այս կինը, որ Աբրահամի աղջիկն է, և 18 տարի է սատանան իրեն կապել էր, արժան չէր, որ արձակվեր շաբաթ օրով։ Ինչ ներկապել այդ հիվանդությունը, որ կար, փաստորեն ֆիզիկական վնաս էր տվել սատանան այս կնոջը։ Բայց սիրելներ, չեմ ուզում, որ մենք հիմա այս լսելով վախենանք սատանայից, որտև եթե այս լսելով վախենանք, կընկնենք իր ուզած տեղը, ինչպես Եփրայեցիս երկրորդ գլխի 14 և 15 համարներն են մեզ ասում, որ սատանան մահվան վախով կարող է մեզ բռնել։ Ուզում եմ կարդամ ձեզ համար Եփրայեցիս երկրորդ գլուխ 14 և 15 համարներ։ Տեսեք ինչ է գրված այստեղ։ Որովհետև զավակները մարմնի ու արյունի հաղորդակցեցան, ինքնալ նրանց բաժնեկից եղավ, որպեսի իր մահովը փչացնի, որովհետև նա, որ մահվան իշխանությունը ուներ, այսինքն սատանան, և ազատին նրանց, որ մահվան վախովը միշտ ծառայության մեջ էին ապրում։ Սատանան մահվան վախով շատերին պահում էր, և այդ վախի մեջ էին մարդիկ ապրում և ծառայում։ Եվ այսօր միթե նույն զենքը չի օգտագործում սատանան։ Մահվան վախը, եթե շատ խոսես քեզ այս կլինի, այն կլինի, և մահվան վախը սատանան օգտագործում է, որպեսի շատ շատերին պահի ավելի հանդարտ և թույլ չտա, որպեսի Քրիստոսի գործը քաջությամբ
եւ ազատությամբ գործեն։ Սա մեր թշնամին է եւ իր ռազմավարությունն է։ Մենք հայտնվել ենք այս պատերազմի մեջ, եղբայրներ եւ քույրեր։ Ես կարող եմ ավելի թեթև նյութ ընտրել, սիրո մասին խոսել, Վալենտինի մասին խոսել եւ ասել, որ լավ օր է, բայց քանի որ այս վարդանաց տոնը քանի տարի շարունակ մեր ժողովուրդը տոնում է, որպեսզի մենք հոգևոր պատերազմի այս լրջությունը հասկանանք, ես ուզեցի, որ մենք այսօր այս նյութը մեկ անգամ անցնենք։ Մենք շատ չենք խոսում սատանայից, բայց եթե մենք հոգևոր կյանքին թեթև նայենք, մակերեսային նայենք, եթե մենք գալիս այստեղ նստում եւ գնում ենք սկսում ենք բամբասել, ում գործն ենք անում, գիտեք։ Այս թշնամու գործն ենք անում։ Եվ եթե անում ենք, շատ զգուշ պիտի լինենք, որտեղ սատանան շատ լավ վարձատրում է իրեն ծառայողներին։ Հուդային շատ լավ վարձատրեց։ Այնքան եմ սիրում այդ մասը, որ Հուդան, երբ որ գնաց, ում մոտ որ մատնել էր, ասեց, ես մատնեցի անմեղին, ասացին, քո իմանալիքն է, մեզ ինչ, արյունը քո վիսը, գնա և պատասխանը տուր։ Այս է լինելու սատանայի պատասխանը բոլոր նրանց, ովքեր փորձում են ինչ-որ ձևով իրենց հարցերը առաջ տանել, և այս թշնամին պիտի վարձատրի շատ վատ ձևով։ Առաջարկս հետևյալն է, որ հայրիկ եղբայրն էլ ձեզ բաժանեց և բաժանելու է թերթիկները։ Մենք պիտի զինվենք, զենքեր պիտի ունենանք, որպեսզի պաշտպանվենք։ Առանց զենքի մի մտեք այս պատերազմի մեջ, առանց զինվելու անպայման կվնասվեք, իրավունք չունեք։ Եվ այդ զենքերը Եփեսացիս 6-րդ գլխի 11-ից 17 համարների մեջ շատ հստակ ներկայացված է։ Փրկության սաղավարտը, որպեսզի քո գլուխը պաշտպանված լինի։ Փրկության սաղավարտ նշանակում է, դու պետք է փրկված լինես, Հիսուսը ընդունած լինես, և եթե փրկված ես, գլուխդ ապահով է։ Ճշմարտության գոտին մեջքդ պետք է կապես, որտև զինվորի ամենակարևոր տեղերից մեկն էլ գոտին է, որպեսզի շարժվելու ուժ տա իրեն։ Ճշմարտության գոտին, երբեք ճշմարտությունից մի հեռացի, ինչը որ Աստծո խոսքն է ասում, ամուր կանգնի տեղդ, և դա քեզ ամրություն և գոտի կլինի։ Հավատքի վահանը պաշտպանվելու, նետեր պիտի գան մեր վրա, ինչպես պիտի պաշտպանվենք, մի բառ պիտի ասենք, ինչ էլ որ լինի, ես հավատում եմ, որ իմ Աստվածս կենդանի է, ես հավատում եմ, որ իմ փրկիչս հաղթել է, և այդ հաղթանակը ինձ է պարգևել։ Հավատքով պիտի կարողանանք, ուրիշ ձև չունենք, բացատրելով, խոսելով, ջանջիգյար անելով, կաշառելով, չկա, հնարավոր չի։ Ես փորձել եմ շատ անգամ հակառակվող մարդկանց հետ լեզու գտնեմ, դժվար գործ է։ Հիսուսն ասեց փարիսեցիներին, լավ հիշեք ինչ ասեց Հովհաննես Ավետարանի մեջ, դուք չեք հասկանում ինձ, չեք էլ լսելու ինձ, որովհետև դուք մեր արոտի ոչխարները չեք, դուք իմ հորս կողմից չեք, եթե ձվածեղ էլ անեմ, մատուցեմ ձեզ, չեք հասկանալու, որտև ձեր մեջ սխալ հոգի կա, այս ասեցերյաներին, փոխեք ձեր դիրքը, նրանից հետո կես բառից կհասկանաք ինձ, բայց եթե չփոխվեք, որքան էլ խոսեմ, ինչ էլ անեմ, Հիսուսն ասեց, չեք շտկվելու դուք, շտկվելը ներսից պետք է լինի։ Հոգու սուրը, որ Աստծո խոսքն է, ամեն զինվոր պետք է սուր ունենա, զենք ունենա, և դա Աստծո խոսքն է։ Քեզ վրա հարցակվեցին, քո զենքդ ինչն է, Աստծո խոսքը։ Միշտ ունեցիր Աստծո խոսքը, և Աստծո խոսքով պատասխան, ինչպես Հիսուսը փորձիչին այդպես պատասխանեց, ավետարանչի կոշիկները, այս մեկը շատ կարևոր է, մտածում եք կոշիկ ինչ կարևոր է, ավետարանչի կոշիկը այս է, տարածի ավետարանը, ժամանակին և ժամանակից դուրս, առիթին և առիթից դուրս, Աստծո խոսքը քարոզիր, տարածիր, ուր որ լինես, բայց սիրել էր ոչ թե համահանելով և զզվացնելով, աղոտկով և համապատասխան մոտեցումով մենք պետք է ավետարանը քարոզենք։ Երբեմն մարդիկ ավետարանը խոսում են, այնպես են հոգնեցնում, որ թողնում ես փախնես, բայց երբեմն էլ մենք աղոթում և սպասում ենք հարմար պահի,
Եվ դուր է բացում։ Պողոս Առաքյալը բանտում ասում է, «Եղբայրներ, աղոթեք»։ Ինչի համար աղոթենք, որ բանտից թողեն, չէ։ Աղոթենք, որ հաց ունենաս, չէ։ Աղոթենք, որ քեզ քիչ ծեծեն, չէ։ Ինչի համար աղոթենք, աղոթեք, որպեսզի Աստված ավետարանի դուր բացի։ Նեղներ են գեր Պողոսը, խոսում էր, չեն լսում։ Արհամարում էին, դուրը բացվի ավետարանի, որպեսզի խոսքերս տեղ հասնեն։ Սա ավետարանչի կոշիկներն են։ Հագիր արդարության զրահը և եղիր Աստծո զինվորը։ Տերը ձեզ օրհնի այս զենքերով դիմադրելու շնորհքանի։ Եղբայրներ, քուրեր, լուրջ պատերազմի մեջ ենք, վախեցնելու համար չեմ ասում։ Ամեն օր մեր գլխին փորձանք ու ճնշում կա, չարախոսություններ, սատանայություններ, մոտիկից և հեռուից։ Այնպիսի սուրբ տեղեր կկպնենք քեզ, ում որ ամենաշատը սիրես, 55-րդ սաղմոսը, ասում է, ում հետ որ ճաշը ամանի մեջ մտցրեցի, ինքն էլ դավաճանեց ինձ։ Եվ սա սատանայի գործ է։ Եվ մի բան էլ ուզում եմ ասեմ, որպեսզի շատ հստակ լինի։ Մենք միշտ պիտի տարբերենք սատանային և խապված մարդկանց։ Մարդիկ սատանա չեն, լսում եք։ Մենք չպետք է մարդկանց թշնամին նկատենք, այլ նրանց դիրքը, նրանց մեջ եղած սխալը ուղղելուն մենք պետք է աշխատանք տանենք։ Եթե Աստված ուզեր, որ ոչնչացներ բոլոր սատանայի կողմ անցած մարդկանց, կոչնչացներ, բայց Աստված առիթ օգտագործեց, որ ծուղակը ընկած, պատանդ մնացած մարդկանց ինչ որ ձևով այս կողմը անցկացնի։ Ինչպես Վասակին տեսակ, Վասակը դավաճանեց, Վասակը ելավ դեմ Վարդան Մամիկոնյանին, անշուշտ բացատրությունները շատ են, բայց բացատրություններից մեկ այս է, որ շատ սրտից ցավ է, որտեղ իր երկու զավակները հասկերտի մոտ պատանդ էին, իր սրտի հատորները, և որպես հայր իր հավատքը չկարողացավ պահել։ Տեր օրհնի ամենքիդ և Սուրբ Հոգեով առաջնորդի ամեն։